Բարև ձեզ, բարեկամներ, մենք կրկին եթերում ենք, իսկ օրը կիրակի է, և կարելի է ասել, մեզ համար լավ օր է, քանի որ 20-օրյա բացակայությունից հետո իր արձակուրդից վերադարձել է Բաց TV-ի մշտական այսպես դեմքերից մեկը, աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանը. Բարև ձեզ, տիկին. Ինչպես անցկացեք արձակուրդը, ինչպես էր կյանք առանց Բաց TV-ի? Ես լավ եմ ապրում ընդհանրապես, ես հումորով մարդ եմ, բայց կարոտում է, եթերներից մեկ-մեկ նայում է, ես կարոտս եթերից է առնում, հյուրերով է առնում, ուղղակի այս վիճակը մի քիչ ես մեր Հայաստանի սահմանները շատ անեղում, վիրավորվում եմ, այնքան եմ վիրավորվում, որ տեսնում եմ ինչ շինարարություն է գնում, ինչ թափով շինարարություն է գնում, ու մի եթերից ասել է մի բառ, ուրիշ բառ չկարողացակ գտնել, որտեղ մանտրաշ բոլորն էլ ասում են, այդ մանտրաշներին առանց տեմպով շինարարություն է գնում. Բայց այս իրավիճակը շտկվելու է? Ես երեկուն ամբողջ մի լավ գրագետ աստղաբան ունեմ, մի անգամ եթերից ասել եմ իր մասին ալվարդիր, այդ վստահում եմ շատ, որտեղ լուրջ մարդա բավականին, մեր հենց Հայաստանի սահմանների համար խորհրդակցել ենք միասին, ու հանգան նրան, որտեղ բաներ կա, որ ես քանի որ շատ բաց եմ խոսում ամեն հարցում, ու գիտեմ, որտեղ ինչ ասեմ, միշտ չասեմ, այս անգամ խորհուրդ հարցրեցի, որ որտեղ զգուշ լինեմ, ավելորդ բաներ հանկարծ չասեմ, որտեղ ժողովուրդը այդքան ընկալելի չի իմ ասացներին։ Անպայման ուզում եմ բաց տեքստով էսպես տամ, այդպես չի։ Ամեն ինչ չի, որ եթերային է, և ամեն ինչ չի, որ կարելի ասել, հատկապես քաղաքականության մեջ, ու ինչի որ խոսեմ, դա քաղաքականություն չի, զուտ մասնագիտությունից ելնելով, տեսեք, ես ինչ ենք ասել, ինքը շրջանը հիմա օգոստոս ամիսը առույցի համաստեղությունում ենք, որը իրենից դիվանագիտություն է ներկայացնում և թատրոն, այս երկուսը գնում են միասին, թատրոն կյանքում, դիվանագիտություն նաև կյանքում, ու առույցը քանի որ ամբարտավան է, այդպես է համարվում, ինքը իր ցուցամոլությունը ցույց տալիս է, նայած որտեղ, ու հայր որդի, զավակետ հարաբերություն, անտանիք, երեխաներ, մանկական ծրագրեր, շոուներ, գեղեցիկ սիրո շրջան, Վեներան առույց մտավ, սերատալի, բազմազավակություն ատալիս, լավ բաներ շատ կա, կյանք ինքը ընթանում է, որտեղ մա ընդեղ կյանք, որտեղ սեղ ընդեղ սպիտակ, որտեղ արև ընդեղ լուսին, այս միշտ կա, չես կարող երկել, չես էլ կարող փախնել, բայց քանի որ հիմա ես մեր սահմանների հարցը այսպես եղավ, այն ուրախությունը մարդը չի կարողանում ժպտալ լիաթոք, բայց պետք է ժպտա, որովհետև կյանք ինքը ընթանում է, քանի որ արևը կա, ու ստեղ կարդամ, որ չմոռանամ, մի քիչ զգույշ պետք է խոսեմ, որտեղ ինչ ասեմ, ինչ չասեմ, ինքը շրջանը համարվում է, իր մոլորակներից չեմ ասի, որը որտեղի բախումից ինչ է տալի, որտեղ դա ոչ մեկին, ոչ հետաքրքիր է, ոչ էլ իրենք կարան իմանան այդ ինչը, կարևոր չի, կարևորը մարդ իմանա իրադարձություն ինչպիսին է, և իրեն ոնց պահի, որտեղ իմ աշխատանքը միայն տեղեկատվություն չի, պրագնոզ չի, դա դառնում է մի սովորական գոշակություն, իմ աշխատանքը միշտ իմ աշխատանքը քանի տարի այդպես է, ես ուզում եմ ելքը տալ, մենակ ասելը չի, կլինի ու վերջ, ելքը պետի գտնես, որ դուրս գաս, ուղություն, ելք, խորհուրդ, խրատ, հիմա ինչպիսի շրջանա գաղտնիքների բացահայտման, ահավոր բացահայտում է գնալու գաղտնիքների հին հարցերի, մինչև անգամ 30 տարի առաջ ինչ-որ եղել է, բայց մենք հաշվենք 20 թվականից, ավելի հետ կարան գնա, 20-ը հաշվենք, որ այդ ինչ-որ մեր գլխին եկավ 20 թվից սարկած մի խաղ, կեղտոտ խարդախ սարկած մի խաղ, ու էլ չեմ էլ թաքցնում արդեն սիոնիստների կողմից անեցքների, որ իրանց այդ տոներ, ամեն տարի փոխվում է միջոլոց իրանց տոնը, այդ իրենց ժերտվայ, զուհաբերության օր էր, իրանք պետք անիծեն ու հարվածը խփեց մեր տղաներին 18 տարեկանի, հիմա այդ տղաների տեղը լրացում գալիս ու ավելի հրաշք երեխաներ են լինելու, ավելի և ապահոված նյութական, և գրագիտության տեսը հրաշք տաղանդավոր երեխաներ են ծնվելու և ծնվում են, և դեռ կծնվեն,
մենք տեսնում ենք ինչքան նման ընտանիքներում երեխաներ ծնվեցին, չէ՞, իսկ այն չարալեզուները, պետք է լեզուները մտնեն բերան ատամների արանք ու ասեղով ծակծկվի, էլ չխոսեն, որտեղ անեց քաղավորը դրանց կողմից։ Իրենք խնդիրներ կունենան, բայց գիտեք ինչն այստեղ հարցը, բոլորը սպասում են ինչ-որ մեկի պատժի։ Այդ մարդը չի պատժվում, իր ընտանիքն է պատժվում։ Ու կարող անցնի տարիներ, թորած, ոնց է ժողովրդն ասում, թորի քթից կգա, իր երեխաների քթից կգա, այդ աղոթիզմ ինչ այդքան շատացել, էպիլեպսիան ինչ է շատացել, անպարտեվանության հիվանդությունը և անցյալ իր պապ ու տատ ու սխալ գործերից հիման վրա, հիմա ով ինչ ուզում է թողանի, չարի մասին է խոսքս։ Նայեք, գաղտնիքների բացահայտում, կարող է նաև գերիների հարցը լինի, որտեղ չի բացառվում, վերադարձ լինի, չի բացառվում, ես դեր կնիկը չեմ դնում, բայց ստեղ շեշտը դրել եմ ինչի վրա, որ ինչի գերիները բռնվեցին, ինչի տղաները բռնվեցին, դա է բացվելու, որտեղ կրիմինալ կա, դա կբացահայտվի։ Այդ գերիները ընկնելի, իրանց հետ կապված գաղտնիքների բացահայտում, այսպես ասենք, միջև նորալուսինը, եղավ 12-ին նորալուսիներ, այս խալ խոսեցի, լեալուսիներ եղել 12-ին, միջև նորալուսինը պետք է բացահայտվի, ժամանակաշրջանը, որտեպ լեալուսինը կարմիչսք էր, ճակատագրական լուսեր ու շատ-շատ երկար-երկար տարիներ աննման լուսին հայտնվել, որը որ նոր եղավ, երեկիս ամբողջ գիշեր նայում է, թե ինչպիսին էր լուսինը, քիթ բերա ամբողջ լուսնու վրա երևում էր, ծոր մարդկությունը տեղ էր։ Կրակոսներ լինելու են, ես չեմ ուզում ասեմ զոհեր, որտեղ մի քիչ կա, որ ինձ համար շատ դժվարա, մարդիկ կան, որոնց ամուսինները հիմա բանակում են, մարդիկ կան, որ իրենց տղաներն են, չեմ ուզենա վախ կցեմ ու ցավ կցեմ մեջները, ու եթե ասեմ զգուշ մնաք, ինչից զգուշ մնա, ո՞նց զգուշ մնա, այդ ո՞նցը պետք է իմացվի, եթե կրակում ա վերևից, ո՞նց զգուշ մնա։ Կատա, ու որ ասեմ աղոտքները անկախ իմ ասելուց բոլորն էլ աղոթում են։ Աղոթքը խնդրանք ա, սիրով հոգով պետք աղոթվի, սիրով հոգով, որ թշնամին հեռու մնա ու այդ ինչը, որ գալիս ա փամփուշները քարերին կպնի, մեր մարդկանց չկպնի, որտեղ ընդեղ էլ զոհեր կա։ Նրանց էլ ա մայր ծնել։ Պարոն Հուշչյան, պետք ասեմ դա, որովհետև սա գիտություն ա, սա ես չեմ հնարել ու դա իմ տեսակետը չի, թող գրագետ պրոֆեսիոնալ հենց Մոսկվայի աստղաբաններն էլ իրենք էլ գիտեն, որ այդպես ա, այս ամբողջի մեր այս խաղը կատարվում ա Կրեմլի կողմից, բոլորս դա գիտենք, արդեն էլ ոչ ոք չի թաքցնում ու չէլ կարող թաքցնի, քանի Սատուրն մոլորակը գտնվում ա Ջրհոս համաստեղությունում, իսկ Ջրհոս ամբողջ Ռուսաստանն ա, իսկ Սատուրնը շատ չար ու դաժան հիշողություններով մոլորակա, որ դա հինն ա 25 տարի, ինչ որ եղել այսքան ժամանակ մեզ մոտ, ընդհանրապես էլ աշխարհում, քանի Սատուրնը տեղ ա, ռուսը մեզ հանգիստ չի թողնի, բայց ես չեմ ուզում ասեմ ռուս ժողովուրդ, մենք ժողովրդին թողնենք, ժողովրդը մեղավոր չի, ըստ ղեկավարություն, կառավարություն, եթե ասում եմ Կրեմլ, իմացեք ԿԳԲ, որ առաջ ասում ենք ԿԳԲ, ասում ենք ԲՈԲԳ, ամբողջ մեր Հայաստանը լցված է ագենտներով, դա ցույց է տալիս մոլորակները, ձուկն ա, որ ձուկը ինքը գաղտնիքների կրիմինալ բացահայտում, դա պիտի լինի, սպասվում ա դա, ու մոտ ա, դա սարերի հետև չի ասածը, Կրեմլի հետ բանակցություններ պետք ա տարվի, սահմանների հետ կապված, դրական ցույց ա տալիս, ցույց ա տալիս, այնպես չի, որ վերջ արդեն, այդպես չի, ցույց տալիս է, որ դրական շարժ լինելու մենք դեռ ժամանակ ունենք, ունենք ժամանակ, ուղղակի մեր ղեկավարությունը, ես չգիտեմ ում ասեմ, վարչապետին ասեմ, թե ում ասեմ, բայց ավելի շատ վարչապետին, որ պարտադիր պետք ա խորհրդակցի գրագետ, մասնագետ մարդկանց հետ, առաջին իրավաբան, իրավագետ և դիվանագետ, պարտադիր իրանց հետ, ռազմակետն էլ չմոռացանք, նաև ռազմակետը, պարտադիր պետք ա խորհրդակցի, ես չեմ ուզում ասեմ նախնիներ, նախնիներ, ինչ է, դա կապ չունի, պետք ա լինի մասնագետ, պրոֆեսիոնալ, իրավաբան, իրավագետ,
ռազմագետ եւ նու քաղաքական էլ բարձր իր ուզելով չանի ոչինչ բայց ինքը չի ուզում աստղերը բարձ ցույց են տվես խորհրդակցել եմ ընկերուս հետ նույն բան ինքն էլ ա տեսել տարբեր մենք բաներով նայում ենք բայց տեսնում ենք նույն մտքին ենք հանգում նա չի ուզում ուղակի չեն թողնում պարտադրում են որպեսի չանի իսկ պարտադրողը դեռ ռուսն է այնքան ադրբեջանցին չի ինչքան ռուսը Մենք հակպել ենք Բաքու, բայց այդքան այդպես չէ, որտեղ ստեղ ջերհոսն է իշխում։ Դրականը ցույց տալիս է, եթե արվի այդ խորհրդակցն ու լսի, այդ սահմանների հարցը կկարգավորվի։ Ահա որ անկախատեսելի դեպքեր են սպասում, որ չենք էլ սպասում, որ դա այդպես պետք է լինի։ Ինչքան էլ վատը սպասենք, հրաշք, սենց հրաշքի նման մի բան պետք է լինի։ Ես չեմ ուզում ամբարտավան բառն ասել, որտեղ Գարդինյան այնքան ճիշտ է այստեղ ասվում, հենց այն մեծամտություն ամբարտավանությունը, մեր Գարդինյան չի թողնում, մեր ղեկավարն էլ իրա եսն է, Գարդինյան, որ չի քցում կոմ, որ քցի այն կոմ, լավ կլինի, միշտ եմ ասել իրան, որ այդ իր ամենաառաջին սխալն է համարվում, իրա Գարդինյան, չի լսում ինքը ոչ մեկին, իսկ ինչի չի լսում, Դա էլ աստղերը ցույց տվել, որ չի վստահում ոչ մեկին։ Հիմա հարցն է, նոր ընտրված ժամանակ, նոր ասում է, ճիշտ կադրեր չունի։ Սկսեցին ինձ փոխարակել, ինչ ես այդպես ասում։ Ահա հիմա երում, այո, իր շրջապատը ես չեմ գտնում մեկին, ինչ ահա հիմա ովքեր որ իր կողքն են, որ իրան նվիրված լինեն։ Մոլորակները ցույց տվեցի, որ իր կողքի մարդիկ իր տակը քանդում են։ Հայավարի բառեմ ասում։ Ու դրա համար ասում է, թո կադրերը փոխի, ու տեղ նայում է, ում դնի։ Մենակ իրա դնելով չի, որտև կարգադրող կա։ Վանեցյանին էլ էր դրել, դուրս եկավ ագենտի։ Դե մենք գործակալներին սովորել ենք, տիկին Լուսյա, բայց ես մի բան մինչև դուք ձեր մտքերը կշարունակեք, ուզում եմ անպայման այս հարցը ձեզ տալ։ Դեռ տարի սկզբին դուք կանխատեսումներ արեցիք և ասեցիք, որ բաց թվինի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ ավելի շատ աստղաբաններ, հոգեբաններ, էքստրասենսներ, այո, կենսահաղորդիչներ, մարդիկ ժողովրդական բժշկության ներկայացուցիչներ, բուսաբուժներ կլինեն ավելի հաճախակի եւ դա ասել եք դեր տարի սկզբին եւ կյանքը ցույց տվեց, որ ինչպես միշտ ճիշտ էիք։ Մենք այս տարի մեզ թվով այդպիսի մարդիկ, ել չեմ խոսում վերջին շրջանի հայտնի դեմքերի, Արման Այվազյան, որ ձեր թեթև ձեռքով եկավ Բաստիլիա, Գայանե Սարգսյան, որը նույնպես մեզ համար հաճելի հյուրերից մեկը դարձավ, դե սա ինչով եք բացատրում։ Հա, ասել եք, 22 թիվ, որ մտանք Յուպիտերից ու համաստեղություն տվեց նոր պայծառատեսների իհայտկավ, շատ-շատ, դեռ էլ սպասվում, պայծառատեսներ, գուշակներ, վհուկներ, մոգություն, սա եմ ասում, այս բուսաբուժության մասին չի խոսքս։ Բուսաբուժություն ուրիշ ավոլուն, իրանքի հայտ կգան, և ես անկեղծ ասած, ես ասում եմ, ոչինչից վախենալու բան չունեմ, ամենից հիմնավորված է։ Ես տեսա, որ այստեղ ձեր տաղավարում էլ եկան երկու հոգի նոր իհայտ եկող էքստրասենսներ, հիմա ինչքանով էլ իրանք գրագետ են ճիշտ են, ես ոչինչ չեմ կարող ասել, որտեղ աշխատանքը չգիտեմ։ Ուզում եք նստեմ ինձ, գովեմ, գովեմ ու մարդիկ հավաքեմ, աուդիտորիան հավաքեմ, բայց վերջում դուրս գա, որ ես ոչ մի բան եմ։ Այդ ոչ մի բանը կամ իրականը նոյեմբեր, դեկտեմբերին կերևա իրենց աշխատանքով։ Իրոք իրենք գրագետ են, իրոք ինքը օգուտ տվող են, ոչ թե միան զանգ կախող, ճառասող։ Այսա կերևա, արդեն դրա համար հիմա չի կարելի ինչ-որ, հարկավոր չի, որ ինչ-որ մեկին պախարակենք, ճիշտ ու սխալ հանենք։ Աշխատանքը կերևան նոյեմբեր, դեկտեմբերին։ Պարզ է։ Լավ, շարունակեք ձեր մտքերը, որտեղ շատ կարևոր թեմաներից են խոսում։ Կարծիքների հաշվի, հա, այստեղ վարչապետի մասին էի գրել, որ շատերի կարծիքները պետք է գրագետ մարդկանց հաշվի առնի, այս լիալ լուսինը ամսի 12-ին, որ եղավ, դա ճակատագրական լուսինը, հատկապես մեր Հայաստանի համար, լիալ լուսինը կվադրատ է, Քառակուսի լուսնային հանգուցի հետ տվեց, դրա համար ես ամեն ինչ հիմա դուրս է գալի մեզ մոտ, որ հենց հողերի, փողերի, ամենի հարցը փողն է, հիշում եք անցյալ տարին էլ ասեցի, որ 22 թիվը խոշոր գումարներ հետ կապված հարցեր ա լինելու, որտեղ կա կրիմինալ, ու հիմա դա կա,
Հիմա ինքը սկսեց Երևան, Լուիսա ջրերը սա դուրս գալու, որտեղից ինչի ոչ։ Եվ չի թույլատրվում մեծ շլացուցիչ հարսանիքներ, կնունքներ, ծնունքներ անել, որտեղ կգնա սնանկացման։ Ամբողջ ես մի քիչ հիմա անցնեմ, մենք չմոռանամ, օգոստոս, որտեղ ինֆորմացիան այնքան շատ է, խաղամոլության, նահավոր խաղամոլության ամիսը, եթե որից է մեկը հիմա իրան կտա խաղամոլության, կկործնի ամեն ինչ, տուն տեղ ընտանիք։ 1000 դրամ էլ դրես, թե քո շահեց, այն մյուսին ինքը կործնելու է ամեն ինչ ու կարող վաղը ինքնասպան լինի։ Այս ամիսը դա է, օգոստոսը։ Շոգնել մի կողմից տված, իմ ճանաչելուց հիմա շոգերն ավելի կշատանան ու սրտի խնդիրներ ունեցող մարդկանց վրա կազդի։ Պետք է հետևեն իրանց։ Դուշ ընդունեն շատ, ցնցողի տակ լինեն։ Այս լուսնային հանգույցը, որը բերում է մեր հայրենիքի հետ կապված բավականին ճակատագրական հարցեր, հաշվի պետք է նստենք, ջեր մոլորակներ է հիմա սպասվում վարչապետին, այնպես որ իրան այդքան վատ էլ չի, որ ասես, իսկ ինչ են վարչապետ ասում, որտեղ վարչապետով է նայվում երկիրը, միշտ, հիմա Պուտինով նայվում է Ռուսաստանը, բոլորին այդպես, երկրի ղեկավարը, երկրի թագավորով նայում են երկիրը, ամբողջ ինչպիսին ինքը լինում է իր աշխատանքը, գործնությունը, այդպես տալիս է ժողովուրդը երկիրը։ Այսինքն կա հնարավորություն այսեղ վիճակից դուրս գալու, ուղղակի այդ անկախատեսելին ասելով միջկից հարվածը կա, վախացնել կա, այո կա վախացնել, այստեղ Սատուրնը գրել եմ, շեշտել է, որ դա Ռուսն է, անսպասելի լավ է լինելու, որ չենք էլ սպասելու, բայց հետևից բռնող ուղակ կա, այդ բռնող ուղակ ես էլ եմ ուզում կրկնեմ, դա Ադրբեջանը չի։ Խոշոր երկիրն ու եթե Սատուրնով ենք նայում Ռուսաստանը, հին բացահայտումներ, սա է շատ կարևոր լինելու, որ շատերին կարող է զարմացնի դա, հենց գերիների հետ վերաբերվող է, գումարների հետ, սահմանների հետ, որտեղ ինչ գումար, ռոմիջից, ամեն ինչը այնքան խորքային հարցեր եղե, որոնք պետք է դուրս գա ջրերը շուտով։ Երևի հենց այս ամիսն է, ու մի հատ էլ ունենք նոյեմբեր, դեկտեմբեր։ Յուպիտերը Պլուտոնը բացահայտում, Ադրբեջանից պետք է իրանց հետ այդքան չմտածենք, որ իրենք են, զգոն, զգուշ չեմ ուզում ասեմ, զինվորների համար եմ ասում, որ շատ զգոն լինեն, արխային չլինեն, այն մարդիկ հիմա, որ թե մարդադաշտում են, արխային չլինեն, այդ խաղաղությունը հանգիստը թողտես չընդունեն, անթատ պատրաստված զգոն վիճակում պետք է լինեն, մարդական վիճակ, այսպես պետք է լինեն, իհարկե այն զոհերը այն չի լինի ինչը, որ եղավ 20 թվականին, դա չի լինի։ Լիալուսնի խորհուրդն ինչ էր, որ հիմա եղար, գրագետ մասնագետների խորհուրդ պետք է գան առաջ, ուրան էլ դասել տալիս աննախադեպ դեպքեր, ելքը կկցնեի ու սպասում եմ, որ պետք է լինի, ուղղակի խանգարող է լինելու, հիմա վարչապետի կողքը այնպեսի մի գրագետ, պրոֆեսիոնալ մասնագետներ պետք է լինեն, որ կարողանան այդ ռուսի հետ բանակցությունը վարեն, ոնց որ որ պետք է։ Եթե մարդը սխալ է իրան պատին դեմ տաս, ինքը ոչինչ չի կարան, եթե դու անգրագետես, ոչինչ էլ չես կարա։ Ուժը իրենց կողքն է, դա զենքն է, զենք փող ու մեկ էլ նա, որ այդքան տարիներ մեր ամեն ինչը տվեցին ռուսներին, մենք ոչինչ չունենք, ռուսի լեզուն երկարեց, ուժեղացավ, մեր լեզուն կարճացավ, որ մենք ոչինչ չունենք, այդ բոլորս էլ գիտենք, ջուր, գազ, երկաթուղի, հանքեր, մենք չունենք ոչինչ, այդպես է, չէ։ Սև ու սպիտակ, այստեղ մասնագիտական բաներն եմ գրել, դրանք թողնենք, որ 8-րդ տան ինչ է գտնվում, բացահայտումներ, ամեն ինչում տալիս է բացահայտումները կրիմինալ է, հին հարցեր, սահմաններ, բացահայտումներ, նաև գերիների հետ կապած առնչվելու, ինչու իրենք գերի ընկան, այս է շատ կարևոր է, որ ժողովրդը իմանա, ինչու գերի ընկան և ինչու միջև հիմա, քանի որ կետի մեջ կար են ամսինի, որ ստորագրել են, ատեղ կար գերիների վերադարձ, ով է մեղավոր, որ գերիները չեն գալիս, որ այդքան վարչապետին չմեղադրեն, վարչապետից բացարձակ բան չի ցույց տվել աստրալոգիան,
հիմա պետք է պաշտպանում ենք, չեմ պաշտպանում, իրականություն եմ ասում։ Տիկին Լուսյան, մենք ձեր վերաբերմունքը գիտենք, մի արդարացեք կամ մի բազարվեք։ Պարոն Ղուսյան, ով է մեղավոր, որ մեր գերիները մինչև հիմա չեն վերադարձել, չեն բերել, չէ, բնական է երկրի ղեկավար են պետք, բնական է։ Բայց հիմա ինքը ցույց է տալիս, ով է իրոք մեղավոր։ Հա, ինքը ով։ Վարչապետը։ Հիմա ասում եմ, հիմա պարզ կերևա, վարչապետն է մեղավոր գերիների չվերադառնալ, թե կա ինչ-որ ուժ, որ նրանք չեն թողնում, այդա կբացահայտվի, էդ է իմ ասածս, դրա համար տալիս է խորքային… Ամենա ցավոտ հարցն է գերիների համար… Այո, բոլորին դա շատ-շատ է հուզում, ինչի միջև հիմա, քանի որ կետում էլ կար, ինչի միջև հիմա մեր գերիների ձայն-ձուն չկա և չեն վերադարձել, ով է մեղավոր, պատճառն ինչ է, դա է բացվելու… Բացվի։ Այո, հենց դա է հարցը, դրա համար շեշտել եմ կոնկրետ, հենց Սատուրնից գալիս է, որ խորքային բացահայտումներ կա, որտեղ կրիմինալն է և փողը։ Հիմա դա կբացվի, կտեսնենք ով ադրբեջանցին է, ռուսն է, թե հայն է, թե թուրքն է, թե չգիտեմ ով է, այդ է կբացահայտվի։ Իսկ ուղղակի այդտեղ հարցն է, բացահայտում օրինակ եղավ, հիշում եք մի ժամանակ ասել են սպանություն, ինքնասպանությունները հայկի են, տղայի, որ շատ հավանում է, ինչ էր անուն է տղայի, Կուտոյան էր, ինչ էր, այդ բացահայտումները կլինեն, բայց արդյոք կլուսաբանեն, ոչ, չլուսաբանեցին, իսկ հիմա արդեն տալիս է բացահայտում, բաց, ամեն ինչը, բաց, որ ժողովրդն ինքն է իմանալու, ստեղ ես ու դուք չենք իմանալու, ամբողջ ժողովուրդը դա կիմանա։ Եսպես, սպասենք լավին, այդ չարությունը թողնենք, որտեվ էներգետիկան մարդը եթե հասկանա, ինչքանով է այս էներգիան ազդում մարդկանց վրա, գնում ավերև հետ է գալիս Հայաստան էգրեգորը, որ կեղտոտված է, ու դա վաղուց է, ու տեղ դրսում մեծ երկրներ, խոշոր երկրներ, եղեկավարներ, բոլորն ունեն իրենց աստղաբանները, ունեն մոգերը, որ շատ ուժեղ աշխատում են, շատ, ինչքան էլ ասենք մենք ստեղ էս էքստրասեսն ունենք, են ունենք, են ունենք, ես կանեն, ես չեմ ընդունում, չեմ հավատում, գիտեք ինչի չեմ հավատում, պետք է արդյունք տեսնեմ, թող մի բան անեն, որ դա չլինի, այդ ոնց են նրանք անում, որ նրանք կոնկրետ օրը գտել են, որ նա Հայաստանը մար վատ շրջան ու հարվածել են, այն Շուշի դեպքից պարզ երևաց, այն որ կրակում են վերևից, այդ ինչեր են սալյուտ են նման, որոնք գնում էր զենքեր անեն, էլ չգիտեմ, պարզ երևաց, որ օրը Հայաստանը մար վատ շրջանը, այդ օր իրանք սկսեցին խփել, այդ արևը չքնեց վեկացավը, տենց խփեցեք, կողքը մասնագետներ կան, բոլորն ունեն, ինչին մեր ազգը սենց մեծամիտ, ամեն ինչ գիտեն, ոչինչ էլ չգիտեն, մեր ազգի կործանումը մեր մեծամտությունն է, որ մեծամիտ ենք, մենք չենք ուզում խորհուրդ հարցնենք, մենք ամեն ինչ գիտենք, մենակ նստենք քննադատեն, ես ստեղ հետաքրքիր բաներ եմ գրել, վամպիրիզմը, չգիտեմ հայրենիցն ասում, վամպիրներ, հա, թե չորս կարգի կա վամպիրիզմը, թող բոլորն իմանան, էներգիայի վամպերներ գոյություն է, որոնք քո էներգիան տանում են, լինում է, չէ՞, ասենք միտեղ նստած է, գնում է, քունը տանում է, հորանջում ես, հոգնում ես, հենց այդ տանում է, այդտեղ բացասական էներգիա կա, այդ մարդուց է, հենց այդ մարդուց է, թեկուս այդտեղ մարդ էլ չլինի, դուք եք ձեր վատ էներգիայով լցրեք, դուք ձեր տանում է, այդ վատն էլ նստում է սառը տեղեր, մութ սառը տեղ, դա տան անկյուններն է, հետո մարդ չկա, ու սկսում անտեղից հարվածներ կալ քո վրա, դու հոգնում ես, շշում ես, այդ ճնշում բարձանալը ինչ-որ մարմնական հիվանդություններ ինչից է գալիս, Եվրոստենն է, դել դարի հիվանդությունը, հիմա այդ հիվանդության համար էլ կասեմ, որ ինֆեկցիա ինչ երբանից եմ ասում, որ վեներական հիվանդությունների տարի աննաև համարվում այս տարի, ու այս էլ հիմա նոր կորոնան, որ հայտնաբերվում է, կապիկեն ասում, ինչ են ասում, դա սեռական հարաբերություններից է, ու մանում եք, որ անալիզները սեռական օրգաններից են վերցնելու, եթե են կորոնան կարար երակից վերցներ, քթից վերցնեին, քթանցքից ինչ է վերցնում, հիմա սեռական օրգաններից է, ու պատճառը հոմոսեքսուալիզմն է։ Այո, այդ կապիկի ծաղիկը շատ այդ ես հիմա վախացրեցի ու ճիշտ արեցի, թող այդ ջայլ ջուլներ իրենց կոմպահեն ու այդ դրանով վախենան, հենց դրանով, որտեպ դա չես կար, այդ անկաղ կեզանից ալին է, վիզավոգյայա, բայց տող վախենան, ոնց որ ասում եմ, չգնակ
Կազինոներ, որովհետև սննկացումը կբերի կորուստի ամեն ինչին, հիմա էլ դա եմ ասում, զսպեք ձեզ, որպեսի հիվանդություններ չլինի։ Հիմա վամպերներ, միշտ, կան մարդիկ, որ միշտ խրատներ են տալ, անթատ խոսում են խրատում, ինչ անում ես ամեն ինչ վրա խոսում, տակ հակի, այս բանը սենց կե լավ, այն բանը այն հակի, դեղ դեն դա խրատ, դա վամպիրիզմա։ Ինքան մեկը դրան էլ չեն լսում արդեն, որտեղ նույն բան ինքանը կրկնում, ինքը քեզանից տանում է, դա մեկ վամպիրիզմ։ Մյուսը, որ միշտ բողոքող ու լացող, միշտ դժգոհ են, կան մարդիկ, որ ինչքան մի ծանոթ ունեի, ինչքան զանգ էր տալիս, ես ընդհանրապես հազվադեպ եմ մարդկան զանգ տալ, ինձ են զանգում, բայց որ ինքը զանգում են, ոնց ես, մեռնում եմ, վատ եմ, մեռնում եմ, ինչ է եղել, մի անգամ էլ ասեց, կարողա մեռնեմ, ասի հա, բա ոնց, ու հավատացած, հա, բա ինչ կմեռնես արդեն, որտև շատ, ինչ որ դու նկարագրում ես, դու շատ վատ ես, դու մեռնելու ես, էլ դրանից հետո վերջ, երբեք չասեց այդ բառը, որ ես պետի մեռնեմ, ես դրա իրանք էլ եմ վամպիր համարվում, որ միշտ պետք է բողոքող լինի, որ հիմա շատ տարածված է, հիմա մեկը մեկից գողանում է էներգիան, դրա համար են բոլորը թույլ, իսկ դա անմիջապես ազդում է տղամարդկանց ու հողի կանանց վրա։ Այո։ Այդ բողոքողները, լացողները, դժգողողները, նաև շատախոսները, սրանք էլ են վամպիր համարվում, որ ժողովրդի ասած այնքանով խոսում, աջալ չի տալիս, որ դու էլ մի բան խոսես, իմիջալոց շատ լրագրողներ կան, որ հյուրին կանչում են, ինքն ավելի շատ է խոսում, քան դու, ինքն էլ է վամպիր, ու հոգնում ես, չես ուզում խոսես դրա հետ, բերանիդ գալիս է, ոնց որ ասաց, չորրորդը, իրենք իրենց միշտ տնում են ղեկավարի տեղ, որ իրենք ամեն ինչ գիտեն, իրենց ղեկավարի տեղ են տնում, իրենք ամենաամենայն, դու ինչ խոսես ճիշտ է, սխալես, իրենք միշտ կես պետք է քննադատեն։ Եվ նսեմացնեն քեզ, դու սխալես, միշտ դա էլ ավամպիրիզմ է։ Այսպես, մի բառով երևի գրել եմ, ու շատ իր եղեկամուսնուտ, դու իրեն պետք ես։ Այ հիմա, որ շատ-շատ կարևոր, այ հիմա, հատկապես, կապ չունի ամուսինը բանակում է, թե չէ, գնացել է մարտական դաշտ, թե չէ, կապ չունի, հատկապես ընտեղիներին շատ պետք է լինես ամուսնուդ հետ, որտեղ իրոք կինը հիմա տղամարդուն պետք է դուխ տալու համար։ Պարզ է։ Տիգինուշյան, դե ես պիտի ասեմ, որ արձակուրդից հետո այսպես թարմացած շատ կոկի գեղեցիկ տեքստեսկո ներկայացակ մեր ծրագրին, մեր հաջորդ հանդիպումը ձեզ հետ մենք պլանավորել ենք հաջորդ կիրակի, և մեր ունկնդիրները խնդրել են, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ նորից օգտագործեք առակներ, որտև ձեր առակները շատ կարևոր են։ Ինքան խորհրդավորը լուրջ խորհուրդ ունի, մի կին ինձ ասեց, ինչ ես առակ կարդում, քեզ պետք է, հենա մարդիկ առանձ հետ էլ կարդում են, այդքան ինքը հասկացավ, ինքան մարդկա, որ կարիք ունի, ինքան կարիք, չէ, որ կարակ ուսուցանողը, Հիսուսն առակներով էր խոսում աշակերտների հետ, եւ ինքան մարդ էլ կա, ժամանակ էլ չունի նստի առակ կարդա, ու մտածում եմ, որտեղից կարդա, լավ, եթե առակ, ինձ տեսեք, ինչ են ասեմ, մի ասա դա, եթե առակը չասեմ, եթե լուսնային օրը չասեմ, օրը լուսին օրը իրանից ինչա ներկայացնում, այդ օրը մարդերը ոնց պտի պայ, հայլունայի թե չնայի, որտեղ այդպես է լուսնային օրեր էլ կա։ Եթե դա չասեմ, ես ինֆորմացիան չտամ, բայ էլ ինչ ասեմ, որ կենդանակերպը որ հետ լավ է, դա չեմ ասի երբեք, միշտ եմ ասի, ռոբոտ է մարդը դուրս գալի, այսօր ես կանից, չի կարելի տենց, մարդը պետի շնչի, մարդը պետք է ապրի, դրա համար տեսեք ինչ բան եմ, նախադասություն եմ անետուս, ավելորդ հետաքրքրասիրությունը խնդիրը առաջացնում։ Միշտ։ Միշտ է այդպես, լուբապիստվան, ինչ հետաքրքիր բառը, ես հիմա որոշել եմ ոչ մի ռուսերեն բառ չասել։ Ոչ մի ռուսերեն, ահավոր են, այդ ինչ են անում, այդ ռուսական Ուկրաինա պատերազմը դեռ չի վերջացել, կշարունակվի, դեռ կշարունակվի։ Լավ, Տիգինուշյա, բայց ամենակարևորը ես ուզում եմ, որ մենք մնանք լավատես։ Ես սպասում եմ դրան, իրոք մոլորակները շատ ցույց է տալիս, որ մենք ելք ունենք, ամեն ինչի ելքը կա, այս վիճակից դուրս գալու, այդ վախվախելով չապրենք, շատ վախկոտ ազգ ենք տարել, մենք այդպես ինչ ենք,
անդադ վայ-վայ ներանում ենք ու նստած սուտի տներից նստած են, սուտի կանեք հայրենասիրությունի բան, ու իրանք ոչինչ չեն անում։ Այն որ տաբրե մասը վիրավորվում են իրբեր, քանի հոգին թող գնան մտեղի տղաներին հիմա մեջ կպահեն, թիկուն կպահեն, թող գնան, որևիցե մեկը կգնա, ոչ։ Դրա համար ճիշտ եմ այդ բառն ասել, գնացել են հանգստանում են հիմա։ Իսկ այն երեխեքը խեղճերը կռվում են մեզ համար։ Եղավ տիկին Լուսիա, շնորհակալություն, շնորհակալություն Շերի բարեկամներ, այսօր մեր հաղորդումը մի փոքր կարճ ստացվեց, որտեղ տիկին Լուսյան նոր է եկել Արցախից, հաջորդ կիրակի մենք նրա հետ կշարունակենք մեր զրույցը, և ամենակարևորը սպասեք նաև նոր ինքնատիպ բացահայտումներ նաև տիկին Լուսյայի կողմից, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։